Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ։ Իրականում քննարկում ենք առանցքային հանձնաժողովի նախագահի թեկնածությունը եւ ինձ մոտ կարծիք կար ձևավորված, որ քննարկումը լինելու է առավել մասնագիտական, առավել իրավական հարթության մեջ, առավել բովանդակային, բայց արի ուտես, որ մեր սիրելի ընդդիմությունը անգամ Տիկին Ջուլակյանի նուրբ կանացի մարմնում տեսնում է սպառնալիք։ Պարոն Ղազարյան, բաս ազեց։ Ես հույս ունեի, որ հարցերը կլինեն առավել թիրախային եւ իհարկե Տիկին Ջուլակյանը մեծ պատրաստակամությամբ եւ իրավական գիտելիքներով կպատասխանի ձեր հարցերին։ Բայց հարցեր հնչում էին դեսից, դենից, այս կողմ, այն կողմ, ամեն ինչից, բայց ոչ իրավական կարևոր օրակարգերից։ Պարոն Խաչատրյան, դալիճում չէ։ Ես կարծում եմ, որ արժի հետևել իմ գործընկերոջ Վահագն Ալեքսանյանի հորդորին եւ չբացել Պանդորայի արկղը, որովհետեւ կարող են արծարծվել թեմաներ, որոնց դուք պատրաստ չլինեք արեցվելու։ Պարոն Ռուբինյանը ճշմարտացիորեն նկատեց եւ վկայակոչեց օրենսդրական բազան, հողերի հաշվեկշիռը 2005 թվականի եւ հաջորդող տարիների, որտեղ Հայաստանի տարածքը 29743 քառակուսի կիլոմետր է։ Բայց կան տարբեր միջազգային կառույցներ, որոնց դուք սիրում եք վկայակոչել, այդ թվում Միավորված ազգերի կազմակերպությունը, որտեղ յուրաքանչյուր երկիր ունի իր այսպես ասած պրոֆիլը, UN Data, եւ այդտեղ արյուտես Հայաստանի Հանրապետության տարածքը գրված է 29743, եւ գիտեք երբ է եղել վերջին թարմացումը, 2014-ին, դրանից առաջ չգիտեմ ինչ տվյալներ են եղել, բայց վստահաբար կարող եմ ասել, որ 2014-ին քաղաքացիական պայմանագիրը իշխանություն չի եղել։ Մեկ այլ կառույց, IMF-ը, Արժույթի միջազգային հիմնադրամը, այնտեղ եւս կա համապատասխան բաժին, որտեղ Հայաստանի տարածքը նշված է 29743, եւ սիրելի դաշնակցականներ, ինչ եք կարծում, երբ է այս տվյալը ներկայացվել։ Բազայում կա, կարող եք մուտք գործել, տեսնել 2002 թվականին։ Իսկ կներեք, ով էր այդ ժամանակ նախագահը։ Ես կարծում եմ, որ կան հարցեր, որոնց պետք չէ մոտենալ, որովհետև այն վարկածը, որ հայտնի ֆիլմում ասվում է «Тут помню, тут не помню», այդ լավ ժանր չի, ձեզ լավ տեղ չի տանում։ Այնպես որ ցանկացած թեմայի մասին խոսելուց լավ կլինի, որ մի հատ հիմքերը գնաք, ստուգեք։ Հաջորդիվ ես ուզում եմ այս փաստը վկայակոչել եւ դիմել մեր քաղաքացիներին։ Ամեն անգամ, երբ այս մարդիկ խոսում են Հայաստանի մասին, Ղարաբաղը հանձնելու մասին, հիշեք միշտ, որ ինչպես միջազգային տարբեր կառույցներում իրենք ժամանակին ներկայացրել են 29743-ը, այդպես էլ տարբեր ժամանակահատվածում բանակցային գործընթացում գնացել են մեկ բան բանակցել են, եկել են մեր ժողովրդին մեկ այլ բան հրամցրել, այլևս համակարգային խաբեբայության ժամանակահատվածը փակված է, եւ դուք եկել եք մեզ ասում եք լեգիտիմ չենք, իդեպ լեգիտիմության մասին, եթե մենք լեգիտիմ չենք, ուզում եմ հարցով դիմել պարոն Վարդևանյանին, պարոն Վարդևանյան, դուք ձեզ որպես ընտրված փոխնախագահ, որքան մասով եք զգում ոչ լեգիտիմ, 1.5, 1/3, 1/4, դա է պատճառը, որ հեռու եք նստում պարոն Ալեքսանյանից, թե մտածում եք, որ եթե մոտ նստեք կարող է միգրացիա լինել քաղաքացիական պայմանագիր, ես որպես վարչության անդամ ասում եմ, որ հույս չունենաք։ Եվ բնականաբար, չէ, գիտեք ինչ կա, Աղվան Վարդանյանի անվան կամուրջը Հայաստանից ուժեղ Հայաստան, դա մեր դեպքում չի գործում, հույսներդ կտրեք։ Եվ ամեն բանում, երբ որ ընդդիմությունը գալիս է եւ ասում է Ալիևյան սահմանադրությունը, Ալիևյան օրակարգը, հարգելիներ, պետք չի ամեն ինչում փնտրել Ադրբեջանի հետքը, իրապես պետք չի մութ սենյակում փնտրել սև կատու, հատկապես եթե այն այնտեղ չկա, պետք չի, նույնը անում է ուժեղ Հայաստանը, ամեն ելույթի ընթացքում վկայակոչում է հարևան Ադրբեջանի ղեկավարությանը, հոգևոր առաջնորդին, ես գիտեք մի բան եմ ուզում հասկանալ, իրականում ադրբեջանական թեզերը բերել Հայաստանի դաշտ, դա լավ ժանր չէ, պարոն Կարապետյան,
Այդ մարդիկ միգուցե հսկայական գումարներ պետք է ծախսեին, որ Հայաստանի օրակարգում իրենց թեզերը արծարծվեին, բայց ամեն օր բարձր ամբիոնից գալ եւ ադրբեջանական թեզեր շրջանառել, դա լավ բանի մասին չի խոսում։ Եվ դա իհարկե կապված է մեծ գումարների կամ շահերի հետ։ Իսկ կարող է պատահի, որ ձեր գործարար ազգականը ինչ որ գործարար կապեր ունի Ադրբեջանի հետ, ու դա էր նաև պատճառը, որ ժամանակին հավասարության նշան էր դնում Ադրբեջանի եւ Հայաստանի միջև։ Իդեպ, մեկ հանգամանք եւս, ձեր պատգամավորներից մեկը, երբ որ խոսում եմ, լսեք, եւ ձեր պատգամավորներից մեկը այստեղ նկատեց, որ արևմտյան Ադրբեջան շարժումը ֆինանսավորվում է Ադրբեջանի նախագահի աշխատակազմից։ Փաստեր կային, տվյալներ կային, փաստաթղթեր էին հրապարակվել, բայց արևմտյան Ադրբեջան թեզը, արևմտյան ադրբեջանցիների հետ կապված խոսույթը դուք դարձրել եք նախընտրական քարոզարշավի առանցք։ Ինչքան փող պետք է ծախսեր Ադրբեջանը, որ դառնալ Հայաստանում քաղաքական օրակարգ։ Իսկ կարող է պարզվի, որ դուք եք ֆինանսավորվում Ադրբեջանի նախագահի աշխատակազմից։ Ձեր դեպքում ճիշտ կլիներ ասել նաև Ադրբեջանի նախագահի աշխատակազմից։ Շնորհակալություն։